քանի տարի անց կլրանա հայոց այբուբենի ստեղծման 1600-ամյակը, որովհետև ըստ պատմության մեջ պահպանված ավանդապատման 405 թվին հայոց այբուբենը տեսիլքի ձևով տրվել է վարդապետ Մեսրոպ Մաշտոցին, որին հայ թագավորի կողմից հանձնարարված էր մշակել հայոց գիր։ Մաշտոցի տարերը ըստ մեզ, ըստ իմ ուսումնասիրությունների, ունի կաբալիստական նշանակություն, որը բնորոշ էր նաև եբրայական տարերին, եւ նույնիսկ 13-րդ դարում իտալացի հայտնի կաբալիստներ, երկու կաբալիստներ զբաղվել են հայկական այդ տարերի կառուցվածքով, նրա կաբալիստական նշանակությամբ, եւ լատինական տարերը ըստ հայկական տարերի են կազմել թվային համակարգը, որպեսզի կարողանան գաղտնագրել եւ եկել այն եզրակացության, որ հայոց տարերն են կաբալիստիկայի լեզուն։ Այդ խնդիրը ես ուսումնասիրել եմ յոթնագրյանքի եղած տվյալների համաձայն, եւ իսկապես այնտեղ պարզվում է, որ յոթնագրյանքում նման խնդիրները բացահայտ են, գրված են այնտեղ, որ ասենք տարերը ինչու 4 շարք տեղ ունեցավ, ինչու 4 շարքից է կազմված, եւ յուրաքանչյուր շարքը ինչ է նշանակում, ասենք սյուները, առաջին սյունը ըստ յոթնագրյանքի առարչական իմաստ ունի, երկրորդ շարքը իմաստասիրական, երրորդ շարքը ճարտասանական, իսկ չորրորդ շարքը իրենց ներկայացնում է ռաբինական։ Այնտեղ բացի սյուներից նաև կա յոթնագրյանքում ասված, որ առաջի շարքը, այսինքն Ա, Ժ, Ճ, Ռ-ն մի գործ կունեն, երկրորդ շարքը համախորհուրդ են, երրորդ շարքը միախորհուրդ են, չորրորդ շարքը մի ցեղից են, եւ այլն։ Այսպիսի դասակարգումներ կան այնտեղ։ Ուրեմն այդ գաղտնագիտական խորհուրդները յոթնագրյանքում կան, եւ այնտեղ բազմաթիվ տեսակի աղյուսակներ կան, որոնք որ ունեն որոշակի խորհրդանիշներ, ասենք իրենց այդ աղյուսակների մեջ կան թվեր, որոնք որ ցույց են տալիս, նվիրված են որևէ մոլորակի, ասենք Մարսին, ասենք Յուպիտերին, Արևին, եւ Արևին նվիրված այդ խորհրդ քառակուսիները, այդ հմայական խորհրդանիշները կազմեն 36 թվից, իսկապես Մաշտոցը այդ 36 թիվը կառուցել է ըստ այդ արեկակի խորհրդանիշի, եւ այնտեղ կան, բացի այդ, որ կան ասենք թե այնպիսի աղյուսակներ, որոնք ցույց են տալիս որոշակի թվերի հերթականություն, եւ այդ թվերի հերթականությամբ կարելի է կազմել աղյուսակ կամ կարելի է կազմել գծագիր։ Դասական գրաբարը դա գիտությունը, լեզվիծագման եւ աստվածաշնչի գիտական վերծանման վերաբերյալ։ Տեսությունը կոչում է հայոց լեզուն թվերով, գրաբարը օրենք, լեզվիծագումը եւ աստվածաշունչը։ Ինչու հայոց լեզուն թվերով, որտեղ ամբողջ արմատական բառերը տրոհվում են ըստ հայոց դասական գրաբարյան այբենի թվային արժեքների եւ վերծանվում նրա այն բոլոր երևույթների քանակական կողմերը, որոնք ամփոփված են, ծածկագրված են բառերում։ Ինչու լեզվիծագումը, որտեղ ըստ գոյություն ունեցող պատմահամատական լեզվաբանության, որպես լեզվի նախնական տարեր են ընդունված արմատական վանկային բնաձայն ձայնարկություն եւ բառերը, ձայնարկությունները, որոնք առկա են աշխարհի բազմաթիվ ժողովրդների լեզուներում։ Այդ տեսակետից դասական գրաբարում տառը, թիվը եւ հնչյունը նույնական են, որտեղ տառը, հնչյունը դա բնական երևույթի ձայն է, որը ընկալվել է մարդու կողմից եւ վերարտադրվել է որպես հնչյուն։ Իսկ տառը դա բնական երևույթի գծապատկերն է, որը մարդու կողմից ընկալվել է տեսողությամբ եւ վերարտադրվել է նրա ձեռքի միջոցով, որպես գրավոր պատկերագիր։ Դասական գրաբարը ամբողջովին համապատասխանում է այդ իրողությանը։ Հենց վերցնելով դաս բառը, փորձենք առաջ անգամ տրոհել դաս բառը, արմատական բառը, որ մինչև օրս մնում է անհայտ, մենք դիտում ենք «դ» «աս» նա կստանանք «դ» անգամ «աս», այսինքն «ասը» ասել խոսքի արմատն է, իսկ «դասը» նշանակում է «դ» անգամ «աս», որպես տարային գործակից «ասը» դառնում է հիմք, արմատական բառ, երկ ընչունանոց, երկ տարանոց բառ, իսկ «դասը» «դ» անգամ «աս» կդառնա 4 անգամ «աս»։ Ինչու 4? Որտեվ դասական գրաբարը ունի թվային արժեքներ, այս մինչև քե
այս մինչև Ք տառը եւ այդ տառերից յուրաքանչյուրը իր դեմ ունենալով համապատասխան թվային արժեքներ ուղիղ համատական կապ գոյություն ունի այդ հնչյունները արտահայտող տառերի հենց գծապատկերների եւ այդ թվային արժեքների միջև որտեղ հնչյունը դա բնական երևույթի ձայն է ինչպես ասացինք տառը այդ բնական երևույթի գծապատկերն է իսկ Թիվը այդ բնական երևույթի քանակական կողմն է նրա կուլմինացիոն, այսինքն կրիտիկական, այսինքն այն արժեքներում, որտեղ այդ երևույթը ձեռք է բերում ամենամեծ կատարելության կամ ասենք ինքնության սահման։ Դաս բարի օրինակով մենք կարող ենք վերցնել նաև կուր բարը։ Հայերենում կուր բարը նշանակում է ձեռք, թե իսկ եթե մենք ձեռքը բարձրացնում ենք դեպի աջից, աջ ձեռքը բարձրացնում ենք դեպի վեր, մենք տեսնենք, որ կունենանք հայոց այուբենի կ տարի պատկերը։ Քիչ առաջ մենք նշեցինք նաև այի մասին, որտեղ ա տարը իրենից ներկայացնում է մարդու երկու ձեռքերը դեպի արեգակը պարզած, որտեղ մեր նախները եղել են, ինչպես մեր նախները, այնպես էլ համաշխարհային իրականության մեջ շատ ժողովուրդներ եղել են արևապաշտ եւ նրանք ձեռքը դեպի արե պարզած աղոթել են Աստծոն։ Եվ պատահական չի նաեւ աղոթ բառը, որը սկսում է այով, Աստվածը սկսում է այով, մարդը իր մարդ բառի մեջ նույնպես պարունակում է ա տառը, այնպես որ յուրաքանչյուր տառը արդեն մի պատկերագիր, գաղափարագիր է եւ բնութագրում է այդ երևույթը ձայնային պատկերը եւ քանակական իմաստներով։ Իսկ քանի որ բացի բնական բացի մեծատառերից գոյություն են փոքրատառեր, ապա մենք գիտենք, որ բնության մեջ փոքրատառերը բնութագրում են արդեն փոքր երևույթների գծապատկերը, մարդու դիցուկ երեխան, կենթանական աշխարհի մեջ իրենց ձագերը, իսկ բնական երևույթներից նաև ինչու՞ չէ, եթե ունենք մեծ լեռներ, կունենանք փոքր լեռներ, ապա նրանց գծապատկերները ամեն մեկը յուրովի կունենա այդ երևույթի այդ կարտահայտի, այդ տառը կարտահայտի այդ երևույթի գծապատկերը։ Յոթնագրանքում ասվում է, որ պետք է տառերը շարել հորիզոնական ուղղությամբ եւ ուղղահայաց ուղղությամբ։ Իսկ արդադրյալները գրված են հայերեն տառերի արժեքներով, ասենք թե։ Իրականում նման խնդիրը կարծես թե ոչ մի բան չի բացադրում կամ չի ներկայացնում իրենից, եթե դրա խորհուրդ ընկալելու համար մենք պետք է ասենք թե դրան վերածենք թվային համակարգի։ Երբ որ այդ ամբողջ համակարգը ես վերածեցի թվային համակարգի, պարզվեց, որ այնտեղ ստացվեցին 3-ների շարքերը, 6-երի շարքերը, 9-երի շարքերը առանձնացան, անթադ կրկնվում էր 3 6 9 6 3 9 Այդպիսի հերթականությամբ այդ թվերը կրկնվում են։ Եվ ահուսակից ես հեռացրեցի այդ թվային համակարգը, որոնք հետագայում պարզվեց, որ դրանք նաև առաջական թվերն են, 6 օրերի թվերի խորհուրդն են կրում իրանց մեջ, իսկ մնացյալ թվերը կարծես թե ցույց են տալիս 7 ձայնավորների տեղը, նրանց թվային արժեքը եւ համարը։ Այսինքն 7 ձայնավորները Մաշտոցը ոչ թե ուղագի տեղադրել է ինչպես գիտության մեջ ընդունվածա պատահական տեղերում կամ խցկել է հունական տարերի արանքում, այլ դրանք իրենք իրենց տեղը ցույց են տալիս, իրենք ցույց են տալիս թե որ համարը պիտի լինեին ահուսյակի մեջ եւ ինչպիսի թվային արժեք պետք է ունենային։ Հետևաբար դա գիտակցված, մտածված խորհուրդ ունի իր մեջը եւ այդ բոլորի այդ գիտելիքների իմացությունը Մաշտոցը պետք է դրանք ոչ թե այդպես ասած ապրիորի արեր, աներ, այլ դա խորը գիտելիքների հետևանք էր։ Նա որ գնաց Եդեսիա, Եդեսյան ժամանակին համարվում էր այդ գիտության կենտրոն, որտեղ ասում էին, որ դա միստերիաների կենտրոն է եղել, հետագայում ասենք դա մինչև վերջին ժամանակներս կարծես պահպանվում էր այդ միստերիաների կենտրոնը, եւ որտեղ այդ ամբողջ հասկացությունները աշխարհի առաջության մասին, գիտելիքների մասին այդտեղ պահպանված են եւ իզուր չգնաց Եդեսիա։ Քանի որ սա գիտություն է մարդու երկրի եւ տեզերքի վերաբերյալ, ապա այդ բոլոր բառերը, որոնցով անվանակոչել են այս կամ այն բնական երևույթները, իրենց մեջ ներ են առնում այդ բոլոր երևույթների ձայնային, պատկային եւ քանակական կողմերը։ Հետաքրքիրը նաեւ, որ մեկնաբանումները բերեցին այն հետեւության, որ ձևավորվեց երկու շերտ լեզվի,
մեկը դա բնական բարբար համակարգն է, ի տարբերություն բարբար դիալեկտ կոչվող այսօրվա ընդունված ձևերից, այստեղ արդեն կանոնակված շարքեր են բառերի, որը ունի որոշակի քանակական կողմ, դեմս այսքը այբուբենի, իսկ եւ այդ այբուբենի ստացված երկնչանոց երկտարանոց բարերով, այսինքն ինչու երկնչանոց երկտարանոց, որտեղ յուրաքանչյուր տարը, յուրաքանչյուր հնչուն, եթե բնական երկուտի ձայն է որոշակիորեն, ապա այդ ձայների փոխադարձ կապը մարդ երկիր, բնական երևույթները իրար հետ, քարը եւ սարը կամ ջուրը եւ քարը, այդ երևույթների փոխադարձ կապը անմիջապես արտահայտվել է այդ հնչյունների կապակցությամբ, քանի որ յուրաքանչյուր հնչյուն արդեն իսկ ունի որոշակի բնական վերաբերում է որոշակի բնական հասկացության։ Բարբար համակարգի երկտարանոց բարերը իրենցից ներկայացնում են ուրեմն բարբար համակարգ երկնչանոց կապակցությունը, ի տարբերություն այն երկնչանոց կապակցությունը, որոնք որպես դիֆթոնգներ օգտագործվում են ժամանակակից լեզվագիտության մեջ, այստեղ ցանկացած բաղաձայն, ձայնավոր եւ ձայնավոր հնչյունակապակցությունը արդեն իսկ իրենից ներկայացնում է երկնչանոց կապակցություն։ Երկնչանոց բարերի ընդհանուր քանակը ուրեմն կարելի է հաշվել ըստ 36 տարերի, կարելի է հաշվել հետևյալ բանաձևով, պարզ տարական մաթեմատիկայի հետևյալ բանաձևով, այսինքն կարգավորությունների եւ զուգորդությունների օրենքով, մաթեմատիկական օրինաչափություններով։ Այնտեղ եթե վերցնենք կարգավորություն 36 տարից 2-ական, այսինքն 36-ը տարերի քանակն է, իսկ 2-ը միաժամանակ կապի մեջ գտնվող հնչյունների քանակություն է, այսինքն այն հնչյունների քանակություն, որոնք մասնակցում են տվյալ բարի բարակազմությանը։ Եվ մենք արդեն ունենանք որպես կարգավորություն 1260 բար, այսինքն 36 տարից կարելի է ստանալ, այս կտարերից կարելի է ստանալ 1260 երկտարանոց կամ երկնչանոց բարեր։ Այս բարերը ուրեմն ոչ միայն գտնվում են հայոց լեզվի տարբեր բարբարներում եւ հայտնի են մեր բարարաներից, այլև աշխարհի շատ ժողովուրդների, ինձ հաջողվեց աշխարհի շատ ժողովուրդների լեզուներում բացահայտել այդ բարերի շարքը, երկնչանոց կապակցությունների շարքը, որպես ինքնուրույն բարեր, նույնական իմաստով օգտագործվել է ոչ միայն հնդ-եվրոպական լեզուների ընտանիքում, այլև աշխարհի բոլոր լեզուներում։ Այստեղ հարց է առաջ գալիս, ինչպես ստացվեց վանկային երահնչում բարերը, օրինակ բար, գար, դար, սար, մինչև քար, ար, բար, գար, դար, խար, ծար, մինչև քար, եւ այլ բարեր, որոնք ունեն, ասենք, ունեն 3 հնչյունից կամ 3 տարից բաղկացած ձևեր։ Ուրեմն պարզվում է, որ երկտարանոց բարբարային բարերը իրենցից ներկայացնում են որպես բովանդակություն 5, իսկ վանկային բարերը, երրատար հնչյունական կազմ ունեցող, տարային կազմ ունեցող բարերը իրենցից ներկայացնում են արդեն կանոնավորված քանակական շարքի բարեր, որոնք նույնպես վերաբերում են մարդուն, երկրին եւ տեզերքին բնական երևույթներին։ Այստեղ այդ վանկային բարերում, երբ մենք առաջի տարերը դիցուկ բարում բան փոխարինում ենք իրեն թվային արժեքով, մենք տեսնում ենք արդեն ի հայտ է գալիս բան որպես գործակից, իսկ առը որպես հիմնական իմաստ արտահայտող բար, գառը գն գործակից, առը որպես հիմնական իմաստ արտահայտող բար, այն ինչպես նաև քարը, առը որպես հիմք, քն որպես նրան գործակից։ Այդ գործակիցները տարերը փոխանով իրենց թվային արժեքները, որը գալիս է արդեն դասական գրաբար այբենից ժառանգված 4-րդ դարից արդեն հայտնի է դարձել, ուրեմն բնութագրում են թվերով յուրաքանչյուր տարի դիմացունի թիվ, հետևաբար մենք իրավունք ունենք այդ թիվը օգտագործելու բառի մեջ որպես ոչ միայն տարային, այլև թվային գործակից։ Եվ այդ ամբողջ քանակությունները, բարերի քանակությունները ունեն որոշակի սահման, այդ սահմանը արդեն ինչպես ասենք երկտարանոց բարերին ստացվում 1260, ապա նրանց սահմանը վանկային բարերին ստացվում է 15000, իսկ քառահնչյուն քառավանկ բարերի սահմանը արդեն Արած, Արակ, Արատ եւ այլն, դրանք արդեն կազմում են
նրա հետ միասին շուրջ 126-127,000 Եթե մենք այդ բոլորը գումարում ենք իրար, այդ բառային ամբողջ ֆոնդը, ապա կստանանք 144,000 բառ։ Հետաքրքիր է, որ 144,000 թվին քիչ հետո ես կանդրադառնամ, իր արտահայտությունը գտել Աստվածաշնչի հիմնական նոր կտակարանի Հովանի հայտնության բաժնում։ 144,000-ը կույսեր են եւ չխառնակվեցին։ Շատերը պատկերացնում են, որ դրանք վերաբերվում է մարդկանց, որոնք իրենց բարքով եւ այլն անարատ են մնացել եւ որպես կույսեր երկրից ընտրվել են դեպի երկինքը։ Բայց պարզվում է, որ այդ բարերը այդ բարերի ամբողջ դասական գրափարյան այն բարերի շարքն է, որոնք ունեն գիտական կառուցված եւ տեղեկություններ են հայտնում մարդու, երկրի եւ տեզերքի վերաբերյալ, այն մակարդակով, որ ժամանակակից գիտություններին կարող են ձեռնոց նետել դրանց ճշմարտության հարցում։ Ինչու՞, որովհետեւ մարդու անատոմիական կառուցվածքին վերաբերող բարերը, որպես տերմիներ հնում, որ օգտագործվել են հայոց քրմերը մեր թվարկությունից հազարամյակներ առաջ, պարզվում է, նրանք ունեն կուռը, ճուռը, կոտը եւ այլն, դրանք ունեն ամբողջ գիտական կառույց։ Դիցուք, կուռը, եթե ասենք, վերաբերում է թևում եղած մկաների քանակին, կուլը նշանակում մուսկուլների մկաների քանակին, կոտը ուղեղում, որը վերաբերվում է գանգին մարդու, կոտ են անվանել դասական գրափարում, իհարկե բարբարային են համարում հայ լեզվաբանները այդ բառը անվանում են որպես բարբարային բառ, բայց պարզվում է, որ նա գիտական ինֆորմացիա լրատվություն պարունակող բառ է եւ իրենից ներկայացնում է մարդու ուղեղում եղած դաշտերի թիվը, որը ժամանակակից ակադեմիական տվյալներով կոչվում է բելերի դաշտեր կամ ուղեղի կեղևի դաշտեր, բարբար շերտ համակարգի եւ գրափարյան շերտ։ Ընդ որում, գրափարյան դասական է կոչում, որտեղ Հայոց Այբուբենը 4-ը շարքից է, քիչ առաջ ինչպես նշեցի դասբարում, 4-ը շարքից է, առաջի շարքը կոչում է արարչական, երկրորդը կոչում է իմաստասիրական, երրորդը ճարտասանական եւ հորրորդը ռաբունական։ Եթե վերցնենք առաջին, ասենք, դա կրակն է, երկրորդը ըստ հին բնության գործող տարերի առաջին շարքը կրակն է, երկրորդ շարքը իրենից ներկայացնում է օդը, հողը, օդը, երրորդ շարքը իրենից ներկայացնում է ջուրը եւ չորրորդ շարքը հողը։ Սա հին աշխարհի փիլիսոփայության հիմքում ընկած 4 տարերի ամբողջ գաղապարն է։ Դրա համար դ աս նշանակում է 4-ը աս, 4-ը խոսք, 4-ը ասացվածք։ Ասացվածք ասել դա պատահական չի։ Ես կառուցեցի մարդու, հայ մարդու աշխարհընկալումի երկրաշապական մոդելի վրա, այսինքն ես գծագիրն եմ, որը ես ընդունեցի 5, որպես, այսինքն, այդ ամբողջ մշակութային մտածողության ոնց որ խորհրդանիշ է ինքը դարել այդ երկրաշապական մոդելը, եւ դրա վրա կառուցեցի բոլոր տարերը։ Փաստորեն կենտրոնական 5 շրջանները, որ կար, կենացարի 5 շրջանները, այս 5 շրջաններն են, որ կենտրոնում էր դրած, այս կենտրոնում է դրված, այս 5 շրջանները փաստորեն դարան այդ ամբողջ տարամտածողության ամբողջ կառուցվածքը ցույց տվող էլեմենտները։ Փաստորեն, եթե երկրորդ օրվա գծագիրն ենք վերցնում, այս երկրորդ օրվա գծագիր եւ բաժանած է երկու մասի, ես վերցրեցի սա մոտ 20 տարերի սրանք մայր են հանդես գալ, առանձնացրեցի սրանց, առանձնացրեցի երկու մասի։ Փաստորեն, այս բացվածքը ներքևա, այսինքն վերևից դեպի ներքևեւ գաղափար է, սա դեպի վերև գնաց գաղափար, մենք գաղափար է։ Եթե սա ընդունեցինք, որ բացված գաղափարը դեպի երկրի համար, դա պետք է հասկանալ, որ ինչ որ մի գաղափար է բացված երկրի համար։ Նման գաղափարը կարող է լինել, ասենք, ոգեկոչել բառը։ Ես այդպես հասկացա, որ գծապատկերը ցույց տվեց այդ ոգեկոչելու գաղափարը, հետևաբար սրան ես ոյին անվանեցի ոգեկոչել, որը ոչինչ չի ցույց տալիս ոչ մի գործողություն իրա վրա, բացի ինչ որ գաղափարից։ Իսկ սրան անվանեցի, ասենք, վերևից եկած գաղափարն է, որ երկրի շուրջ պտտվել է ու գնացել է վերև, ասենք, չի կանգնել ինքը ինչ որ տեղում, բարձրացել է վերև։ Նման գաղափարը կարող է լինել միայն սրբությունը, ստարն է, որ սրբություն կարող է լինել, որ սրբությունը անընկալելի բան է։ Գիտես, որ սուրբ բան է, բայց ինչ է, չես հասկանում, չես ընկալում, գործողություն չունի իրա մեջը։ Այսինքն, եթե ես այս շրջանը, որ ես ստացել էի, ամբողջական շրջանը բաժանված է 4 տարերկների, այսինքն, սա հուրն է, հուր, սա ջուրն է, օդն է, սա ջուրն է, սա հողն է,
Եվ իսկապես սենց է դասավորված է, հողը ծանր է, դեպի ներքևը, ջուրը ավելի թեթևական հողը բարձր է, օդը ավելի թեթև է, բարձր է ջրից դրած, հուրը ավելի բարձր, քան օդը եւ ավելի թեթև է։ Սա բնութագրված արդեն հին փիլիսոփայության մեջ հայտնի փիլիսոփայություն է։ Հետևաբար եկած գաղափարը, որ տիեզերքից գալիս է, շոշափել է, ասա, բարձրացել, գնացել վերև։ Երբ որ ես կանգնացնում եմ այս գործողությունը, հետ եմ բերում հուր տարերքում կանացնում եմ, այս նշանները ես անվանելի գործողության նշաններ։ Երբ որ առագայ այդ ծավալի վրա որևէ մարմին է առաջանում, այսինքն գործողության նշան է առաջանում, նա կրում է տվյալ ոլորտի մեջ աշխատելու գործողություն։ Եթե սա հուր տարերք, ուրեմն այս տարը հուր տարերքին է պատկանում։ Հիմա եթե ես այս գործողությունը չեմ թողնում գնա վերև, եւ այս բանով, տեսեք, եթե սա ստե գծեմ, այսինքն այս նույն գծով, եթե հետ է գալիս այսինքն, տեսեք, ինքը եկավ հասավ ստեղ, հաջորդ գծով հետ է գավ։ Եվ առաջի հայկական տարը սենց է եղել, իրեն բնույթով ձևը այսպիսին է։ Եվ հենց այս գծագրի վրա կառուցված է, ինքը թելադրում որ ինչ ձև պետք ունենա։ Երբ որ այս գործողությունը հետ է գալիս դեպի հող տարերք, սկսում է երկրի վրա արարում կատարել։ Ես դրա համար անվանեցի այս տարին արարչի արարիչ կամ Աստված անունը, որովհետև ինքը վերադարձավ այդ սրբության գաղափարը, հետ է գավ եւ արարում կատարեց երկրի վրա։ Եթե ասենք տարը կանգ է առնում, եթե ասենք վերցնենք այս տարը, ասենք յետար օրինակ, գալիս է այստեղ կանգնում, այստեղ օդ տարերքում ձեռք է բերում գործողության նշան։ Երբ որ գաղափարանշանին այս կիսա գաղափարված գայ ոդքը առաջնում, ասենք իջնում է դեպքեր, ոնց ներքև, ոնց որ սրանք էին հագարակ դեպի ներքև, եթե ես ոդք եմ ավելացնում, սա տեսեք դեմքով բաց ներքևը եւ բացվածա դեպի ձախ բոլոր տարերը, եթե սրան ավելացնեմ գործողության նշան, ասենք դե տարը, սա նշանակում է, որ այս բացվածքը երկրի համար է, վերևից աստվածայինից եկած գաղափար է, որը երկրի համար է եկել եւ աստվածային ծագում ունի։ Ես սրան անվանեցի դրախտ, դե տարն է, դրախտ անվանումը տվեցի, որովհետեւ դրախտը Աստծո կողմից ստեղծվեց եւ բաց երկրի համար է բացված, եւ Ադամին ասաց գնա դրախտ սարքի նորից։ Մեր հավատքի եւ լեզվի հետ միասին Այբուբենը հանդիսացել է ազգային ինքնագիտակցման երաշխիքը, սակայն բոլոր քաղաքական մշակութային գործոններով հանդերձ հայոց Այբուբենը ունի նաեւ գեղագիտական եւ խորհրդապաշտական արժեք։